Հրազդան գետի վրա կառուցված 252 մետր երկարությամբ և 28 մետր լայնությամբ Երևանի թվով 5-րդ խոշոր կամուրջը գրեթե պատրաստ է։ Այն մայրաքաղաքի հյուսիսային և հարավային մուտքերն իրար կապող նոր ճանապարհի ամենակարևոր ու պատասխանատու կառույցն է։ Անալիտիկ և էլեկտրական աշխատանքներ են կանում։ Շուտով կավարտեն կամրջի շինարարությունը։ Երևանը շատ լավ կամուրջ է ունենալու, դիմացկուն ու երկարակյաց։ Մենք որպես շինարար նաև հպարտենք, որ իրականացել ենք այսպիսի շինարական աշխատանք, կառուցել ենք ցես կառույց և մեր փոքրիկ լուման ներկդնենք մեր Երևանի զարգացման մեջ։ Կամուրջը 100 տարի ինքը աշխատելու է առանց ոչ մի խնդրի, ամբողջովին եվրոպական ստանդարտներին համապատասխանում։ Նոր կամրջի վրայով շինարարների հետ միասին առաջին անգամ անցնում է նաև Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։ Բավական լավ համագործակցություն եղավ իսպանական կազմակերպության հետ, ֆրանսիական նախագծող կազմակերպության հետ, մեր տեղական կապալառուների հետ, վրացական կազմակերպության հետ, հա, եւ բավական լավ արդյունք ունենք։ Ամեն ինչ պլանավորված որպես այդպեսի գնում է, խնդիրներ չունենք եւ ակնկալում ենք, որ մայիսին մենք արդեն կամուրջը ամբողջությամբ կբացենք եւ հնարավորություն կունենանք ունենալ մի ընդհանուր ճանապարհ, որը հնարավորություն կտա շրջանցել Երևանի կենտրոնական փողոցները, դրանով եւ Բեռնափափում կիրականացնենք։ Նկարձիպսը մենք հպարտանում ենք այս նախագծով, որը փաստում է, որ համագործակցված հայ-իսպանական, ֆրանսիական ու վրացական սերտ համագործակցությունը կարող է տալ այսպիսի արդյունքներ։ Հուսով եմ, որ մեր հայ գործընկերների հետ կմասնակցենք նաեւ այլ նախագծերի։ Ի նաձեի, что и в других проектах мы будем участвовать вместе с армянскими нашими коллегами. Վստահ կարող եմ ասել, որ գործող ճանապարհից այն ավելի ապահով կլինի, եւ որ կարեւոր է վարորդների համար զգալիորեն կկրճատի Արգավանդի Չիրակ տեղափոխվելու ճանապարհատվածը։ Շատ հպարտ են, որ ավարտին ենք հասցնում այս մեծ նախագիծը։ Շատ դժվար էր աշխատել COVID-ի եւ պատերազմական իրավիճակի պայմաններում, բայց լավ թիմի ու համատեղ աշխատանքի արդյունքում մենք կարողացանք հասնել արդյունքի։ Երևանի արևմտյան օղակաձև ճանապարհի մաս կազմող Բաբաջանյան աշտարակ, Արգավանջ-Շիրակ ճանապարհահատվածներում շինարարական աշխատանքներն ընթանում են ամբողջ թափով։ Երկու կողմից ճանապարհին հատվածով միջև ասֆալտի ներքին շերտը տեղադրված է, նույնը երբ որ կամուրջը կառուցվի, արդեն այսքան այդ վերջնական հարթեցման շերտը տեղադրվի, ամբողջությամբ կասֆալտապատվի։ Իսկ լուսավորության հետ կապված ինչ ունենք։ Հաշվարկել ենք այդ պրոյեկցիան իր ոնց հանգնում ստվերի վրա, ոնց հանգնում, ո՞նց ունենք ինչ որ հնարածա լուսավորության ամբողջ պրոյեկտի առածա իրանց հաշվարկով են դնում իրանց լուսատուները։ Տեղադրված են լուսավորության համակարգերը LED լուսատուներով, էներգախնայող, կառուցված է ամբողջապես ջրահեռացման համակարգ, ամբողջ բոլոր ազդեցության ենթակա կոմունիկացիաները տեղափոխված են։ Հստերության միջև մայիս ամիս նախատեսվում է, որ ամբողջ աշխատանքները կավարտվեն և ճանապարհը հնարավոր կլինի հասնել շահագործման։ Արգավանջ-Շիրակ ճանապարհահատվածի ամբողջ երկարությունը 27 կիլոմետր է, իսկ միջին լայնությունը 26 մետր։ Այն ներառում է Հրազդան գետի վրա կառուցված մետաղական կամուրջը, ինչպես նաև մեկ ուղեանց Իսակով Բաբաջանյան փողոցների հատման վայրում առկա ճանապարհային հանգույցում։ Բաբաջանյան աշտարակ ճանապարհահատվածի ընդհանուր երկարությունը 9.4 կիլոմետր է, միջին լայնությունը 24 մետր։ Այն ունի 7 ուղեանցեր, ինչպես նաև մեկ տրանսպորտային հանգույց Նոր Սիլիկյան փողոցի հետ հատման վայրում։ Կարևոր այս նախագծի իրագործումը, որքան պատասխանատու է շինարարների համար, նույնքան էլ քաղաքային իշխանությունների։ Ճանապարհաշինության ընթացքում եղան նաև անհանգստություններ որոշ քաղաքացիների կողմից։ Նախագծում նրանց առաջարկով փոփոխություններ կատարվեցին։ Քանի որ թված ժառանգությունը բաց է եղել, վրան հնարավոր չի ուղղակի կատարել։ Հիմա դուք այդ դրա վրա փորձում եք ինչ որ կոմպրոմիս առաջին օրով անցալ։ Առաջին օրը որ մենակ մի դնում ենք էսա ուղեցիր, եթե չի փոխվում, եթե հիշում ենք, եթե հիշում ենք պարոն Սարգսյան, այդ որ ասենք ուզենք ճուզելով չասենք, մենք բոլորս էլ ուզում ենք, որ լավ բան լինի։ Եթե բան չի փոխվի, ուրեմն նշանակում է պրոյեկտի արժեքն էլ էլ ընդհանրապես պետք է փոխվեր, էլի, բայց ես ասում եմ ծրագրի արժեքը մոտավորապես 900 հազարից 1 միլիոն դոլարի չափով ինքը թանկացել է հաշվի առնելով ձեր բոլոր նկատառումները։ Ինչպես միշտ բոլոր շինարարությունները ընդառնում են որոշակի դժվարություններով, իհարկե
ճանապարհածի կառուցումը անհնար կլներ առանց երթևեկության կազմակերպման իրականացման, որոշակի փոփոխություններ տեղի ունեցան երթևեկության կազմակերպման գոյություն ունեցող ճանապարհների հատվածում։ Շնորհակալություն ենք հայտնում քաղաքացիներին համբերատար լինելու համար, որպեսզի միջև շրջակայքը իրականացվեց, ճանապարհը կառուցվեց։ Մի քանի ամսից ճանապարհը արդեն բաց կլինի շահագործման համար, և բոլորը կզգան ինչքան ավելի հեշտ և ավելի կարճ ժամանակում հնարավոր օգտագործել արդեն կառուցված ճանապարհը։ Մայրաքաղաքի երթևեկությունը տրանսպորտային հոսքերից բեռնաթափելու նպատակով համայնքն այսօր տարբեր ծրագրեր ու նախագծեր է դիտարկում. ճանապարհաշինությունից ավտոբուսների պարկի համալրում, տրանսպորտի համակարգման կենտրոնի ստեղծում ու լուսացույցերի կառավարում։ Արդեն իսկ բանակցություններ են ընթանում կառավարության հետ եւս մեկ Արշակունյաց Իսակով նոր ճանապարհահատվածի կառուցման նպատակով։ Երևի մոտակա ժամանակը լուսացույցերի կառավարման համակարգը ներդնենք փորձնական մի քանի խաչմերուկներում, և եթե ամեն ինչ հաջող լինի, ապա փուլային կսկսենք շարժվել առաջ, քանի որ ինչպես գիտեք, տրանսպորտային բարեփոխումների շրջանակներում մենք որոշ աշխատանքներ կատարել ենք, շարունակում ենք իրականացնել։ Կարծում եմ մոտակա ժամանակ արդեն եվրոպական արտադրության ավտոբուսների մրցույթը որպես այդպիսին կայացած կլինի, և ակնկալում ենք, որ 22 թվականին կլինի արդեն Երևանում։ Կարծում եմ այս ծրագրերի շրջանակներում մենք հնարավորություն կունենանք վերափոխելու Երևանը և դարձնելու ավելի մարդակենտրոն և հարմարավետ քաղաքացիների համար։ Քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի տրանշ 2-ի ֆինանսավորմամբ կառուցվող նոր ճանապարհն ընդհանուր առմամբ կունենա 23 կիլոմետր երկարություն։ Անընդհատ երթևեկությամբ այն կապ կհաստատի Դավթաշեն, Աջափնյակ, Մալացիա Սեբաստիա և Շենգավիթ վարչական շրջանների միջև։